Սիրելի հետևորդներ, ուզում եմ ձեզ ցույց տալ այս զարգացնող եւ ուսուցողական puzzle-ը։ Իհարկե այն ռուսերենով է, սակայն մենք կարող ենք իր առել նաեւ հայերեն։ Նրա օգնությամբ զարգացնում ենք երեխայի ճանաչողությունը եւ խոսքը։ Հիմա բացենք եւ տեսնենք ինչ կա ներսում։ Ահա, սիրելի հետևորդներ, խաղը բաղկացած է այսպիսի փոքր մասերից, որտեղ պատկերված են մասնագիտությունները եւ մասնագիտություններին բնորոշ առարկաները կամ գործիքները։ Երեխան պետք է միացնի իր մասնագիտությունը եւ բնորոշ առարկան կամ գործիքը։ Ահա, ինչպես այստեղ է։ Գտնում է երեխան որևէ մասնագիտություն եւ նրան բնորոշ գործիքը եւ միացնում իրար։